Կարծում եմ դահլիճում գտնվողները բոլորը գիտակցում են ինչ կարևորություն եւ նշանակություն ունի բնակչության բարեկեցության եւ տնտեսության զարգացման համար գազի սակագինը։ Երեք հանգամանք, որ ինձ այս պայդրությամբ մղում են այս հարցադրում անելու։ Առաջինը միջազգային շուկայում գազի գնի բարձրացման հետ կապված, գիտեք, Եվրոպայում աննախադեպ ռեկորդային գներ են վերջի օրերին գրանցվում։ Երկրորդը, եթե ես ճիշտ եմ հասկանում, Ռուսաստանը եւ Բելարուսը պայմանավորվել են հաջորդ տարվա արդեն կոնկրետ սակագնի հետ կապված գազի գնի, եւ երրորդը, երեք Հայաստանում բանակցություններ էին տեղի ունենում Գազպրոմի նախագահի եւ կառավարության միջեւ։ Հաշվի առնելով այս բոլոր հանգամանքները, ես ցանկանում եմ իմանալ կամ հարցադրումը հետևյալի մասին է. արդյոք մենք ունենք որոշակյություն 2022 թվականի համար Հայաստան մատակարարվող գազի գնի վերաբերյալ, որովհետև եթե ես ճիշտ եմ հիշում, միջև այս պայդրության անգամ 2021 թվականի մասով մենք ստիպված ենք եղել 3-4 ամիսը մեկ լրացուցիչ որոշումներ կայացնել ռուսական կողմի հետ միասին։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, համեցեք պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցի համար։ Իրոք շատ կարևոր հարց է եւ իրոք կա որոշակի անորոշություն եւ կա որոշակի տենդենսներ, որովհետեւ երեքվա դրությամբ ռեկորդ եղավ գինը, կազմեց $800-ին համարժեք 1000 խորանատ մետրի համար, ինչը բնականաբար որոշակի հարցեր առաջացնում է։ Ես ասեմ, որ ըստ էության բանակցությունները Գազպրոմ խմբի հետ պերմանենտ բնույթ են կրում, որովհետև իրոք մենք ըստ էության ամեն տարի անդրադառնում ենք այդ հարցին եւ փորձում ենք խոսել առնվազն գնի պահպանման մասին, այլ ոչ ավելացման, չնայած որ կա պնդում Գազպրոմ խմբի կողմից, որ 13 թվականի համաձայնագրի շրջանակներում եկամտաբերության չափը, որը պայմանավորված է եղել համաձայնագրով, իրեն չի բավարարում, բայց դա աշխատանքային process է եւ ձեր թույլտվությամբ ես հիմա ավել բան չասեմ, որովհետեւ հենց հիմա բանակցությունների գործընթացը, հույսով եմ, որ որևէ անսպասելի բան տեղի չի ունենա գազի գնի հետ կապված, եւ երբ որ բանակցությունները ամփոփման փուլում լինեն, կկիսվեմ տեղեկատվությամբ։ Շնորհակալություն։ Արձագանք Պան Գրիգորյան, ձեր պատասխանից պետք է հասկանալ, որ անսպասելի բան ասելով հասկանում ենք, որ գազի գինը չի բարձրանալու։ Թե այնուամենայնիվ հարցը այնքան անորոշ է, որ վերջնական որոշում չկա եւ չի բացառում, որ գազի գինը կարող է բարձրանալ։ Եվ ճիշտն ասած, Պան Գրիգորյան, կախված է նաեւ թե դուք որ ժամանակահատվածի մասին եք խոսում։ Ես անսպասելի ասելով նկատի ունեմ մոտակա ժամանակահատվածում որևէ անսպասելի բան տեղի չի ունենա, բայց ժամանակի ընթացքում տեսեք աշխարհում ինչ է կատարվում, այս չեմ կարող խոսել 2 կամ 3 տարիների կտրվածք։ Այս տարի հույսով ենք, որ կհաջողվի պահպանել նույն գինը սահմանին։ Շնորհակալություն։